Ողջույն, Armenia TV-ի եթերում աշխարհի համերով ծրագիրն է եւ ես այս պայն գտնվում եմ անհավանական Բալիում։ Ես Ինդոնեզիայում եմ, մնացեք ինձ հետ միասին եւ մի փոխեք ալիքը, որտեղ լինելու է շատ հետաքրքիր։ Հաջորդ ծրագրում ես այցելելու եմ Բալի կղզու ամենաթեժ վայրերից մեկը՝ բառի ուղիղ եւ փոխաբերական իմաստներով։ Չէ՞ որ համտեսելու եմ այս կղզու ամենակծու կերակուրը։ Այստեղ այդ ամենը այնքան կծու է, որ նույնիսկ ասում են կարող է վնասակար լինել առողջությանը։ Բայց դե ես պարտավոր եմ այդ ամենը համտեսելու եւ ներկայացնելու ձեզ։ Հիմա հասկանում եմ Այստեղ Բալի կղզում տեղի բնակիչները շատ են սիրում կծու ճաշատեսակներ, ինչպես օրինակ նույն Հնդկաստանում։ Երբ նրանց ասում ես, որ խնդրում եմ այն ինչ պետք է ուտեմ հանկարծ շատ կծու չլինի, միևնույն է այն շատ կծու է լինում, որտեղ տեղացիների համար այդ կծվությունը նորմալ է։ Սակայն կա մի վայր, որտեղ անբացատրելի կծու ճաշատեսակներ են պատրաստում առանձնատուկ հավից։ Հենց հիմա այցելում եմ այդ վայր, որպեսզի տեսնեմ ինչ կծու չէ, շատ կծու, բայց համեղ մի բան կարող եմ ուտել։ Վաու։ Ուշադրություն դարձրեք, արդեն երբ ներս ես մտնում նայում ես ձախ, արդեն ամեն ինչ պարզ է։ Շուրջ բոլորը կծվածության նշաններ են։ Տեսեք այս հատվածում եղած, սա նշանակում է, որ շատ կծու է լինելու, լավ ամեն դեպքում մոտենամ եւ պատվիրեմ որևէ մի բան։ Hello։ Ողջույն։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք նաեւ այս կողմում։ Դուք ինքներդ կարող եք ընտրել, քանի կծու չիլի կարող են նրանք օգտագործել, երբ այդ ճաշատեսակը դուք պատվիրեք։ Այստեղ կա 1, 2, 3, 4, ամենաշատը 20։ Կասեք նախ եղել է մարդ, որ պատվիրել է ուտելիք, ինչ-որ մի բան ուտելու եւ նշել է, որ 20 չիլի օգտագործեք այդ մեկ ճաշատեսակի մեջ։ Այո, եղել են այդպիսի համարձակներ։ Չէ, բայց դե ես միևնույն է 20 չիլիով չեմ պատվիրի, որովհետև մինչ Հայաստան հետո ոչ թե ինքնաթիռով կգնամ, այլ վազելով այստեղից։ Եկեք ես ընտրեմ երևի 3-ը, 4-ը, 5-ը շատ կլինի։ Կասեք, որն է նորմալը, քանի չիլի է պետք պատվիրել այն ամենի հետ ինչ ուտելու եմ։ Ձեր ընտրած ուտելիքի հետ ճիշտ կլինի 3 չիլի ավելացնենք։ Դե դեպքում ինձ համար 4։ 4-ն եք ուզում։ Որովհետև ես իրականում կծու շատ եմ սիրում։ Եվ կասեք, ինչ խորհուրդ կտաք այստեղից ուտել։ Դե տեսեք, մեծ ընտրություն ունենք։ Այստեղ կա եւ համով ուտեստ, կարող եմ առաջարկել խոզի մսով տապակա կամ գուցե ծովամթերքով մի բան ընտրեք։ Երևի թե հավ, որտեվ ես հավ ուտել շատ եմ սիրում, եւ եւս մի խնդրանք, ես կարող եմ գնալ խոհանոց եւ տեսնել ինչպես են այդ հավը կծու ինձ համար պատրաստելու։ Իհարկե կարող եք։ Գնացինք ներս դեպի խոհանոց վառվելով։ Բալի կղզի, որտեղ խորհուրդ եմ տալիս այցելել յուրաքանչյուրին։ Իսկապես այստեղ գտնվել է հրաշալի նման բնություն, տաք եղանակ տարվա ընթացքում 12 ամիս, իսկ եթե ձեր ճանապարհության ընթացքում հնարավորություն ունեք նաև ձեզ հետ բերելու եւ այստեղ վայելելու Արմենիա կարմիր անապագինին, ուստի հաճույքը հավատացեք կրկնապատկվում է։ Դե սկսում ենք պատրաստել վերջապես կծու հավը, կասեք ինչու է կարմիր գոգնոց կապել, շատ կծու է լինելու դրա համար։ Այն որ շատ կծու է լինելու չեմ թաքցնում, հակառակը վստահեցնում եմ։ Այո, կարող ենք այդպես էլ մեկնաբանել հագուստի գույնը, բայց սա նաև մեր բրենդով է պայմանավորված։ Ահա, հասկանալ է։ Լավ, ես չխանգարեմ ձեզ, սկսեք պատրաստել։
Դե սկսեցինք մեր աշխատանքը։ Ավելացնում ենք մի քիչ աղ, անպայման շաքարավազ, աղացած կոճապղպեղ, էլի մոտ կես կթալ, մի կտոր շաքարեղեն, ահա այս սևն է։ Հիմա կես պճեղ սխտոր դնեմ, արդեն հերթը չիլի պղպեղներինն է։ Ինչպես ես կարծում 4-5 հատ պղպեղը կբավականացնի։ Հիմա տրորում ենք։ Տես, ոչ կտրատում ենք, ոչ մանրացնում։ Այս բոլոր բաղադրիչները այսպես տրորում ենք։ Համասեր զանգված ենք ստանալու։ Դե իհարկե շատ կծու զանգված։ Հիմա մի հյութեղ լոլիկ վերցնենք, այն շատ համահունչ է մեր ուտեստին։ Կդրատելու ենք կիսալուսնածափ եւ ավելացնենք մեր խառնուրդին։ Ուտես հիմա նորից նույն գործողությունն ենք կրկնելու, այն այսպես տրորում ենք և դարձնում մածուկի պես մի բան, լավ խառնում ենք ու տրորում։ Մեր այս անտանելի կծու խառնուրդին հետաքրքիր երանգներ կհաղորդի անփոխարինելի լայմը։ Մեզ պետք է նաև մի քիչ սև պղպեղ։ Իհարկե, դե եթե սև պղպեղ, ուրեմն միմիայն Royal Armenia-ի աղացած բարձրորակ սև պղպեղը։ Խառնուրդն ունենք, հիմա արդեն հավն ենք ավելացնելու։ Մինչ հավը կավելացնեք, ես որ այնքեքս լինեմ, ուզում եմ, եթե դեմ չեք, փորձեմ այս սոուսից, հասկանալու համար ինչքանով է այն կծու։ Հա իհարկե փորձեք, բայց զգույշ եղեք։ Այրվեցիք, չէ։ Հիմա հասկանում եմ։ Շատ կծու է, բայց նորմալ է, հանգիստ եղեք, ես սիրում եմ։ Շարունակենք, արդեն հավն ենք ավելացնում։ Այո, հիմա հավն ենք ավելացնելու ու կզարմանաք, որ այն ևս ծեծում ենք, ոչ թե խառնում։ Սա այս ուտեստի գլխավոր գաղտնիքն է, ոչ մի բաղադրիչ չենք կտրատում։ Դրանք հատուկ գործիքի օգնությամբ ծեծում ենք, որ ահա այսպիսի խիտ զանգված ստանանք։ Հավն էլ է պատրաստ։ Տեղափոխենք մատուցման ափսեի մեջ։ Գրեթե պատրաստ է ամեն բան։ Ուղղակի հավի այս տեսակը մատուցում ենք որևէ խավարտով։ Մեր դեպքում դա որպես կանոն իհարկե նախապես խաշված բրինձն է։ Ու նաև մի քանի շերտ վարունգով ենք մատուցում, որ եթե ինչ վարունգով մեղմենք անտանելի կծուն։ Չգիտեմ, չիփս սիրում եք թե ոչ, բայց ամեն դեպքում այն ևս համահունչ է այս ուտեստի հետ ու ես կավելացնեմ մի քիչ։ Համեցեք պատրաստ է։ Իմ պատվիրած ուտելիքն արդեն պատրաստ էր, բայց այս ռեստորանի բարեհամբույր ու շատ գեղեցիկ աշխատակցուին որոշեց ևս մի ուտելիքով զարմացնել ինձ։ Մի անգամից ասեմ, դա նրան հաջողվեց։ Երկրորդ ուտեստը բնականաբար էլի շատ կծու էր։ Սկզբում սոխը, սխտորն ու շատ մեծ քանակությամբ չիլին կրկին մի լավ տրորում են, ապա ստացված խառնուրդը տապակում են բուսայուղի մեջ։ Ու այս խառնուրդի մեջ տապակում ոչ թե հավի միսը, այլ հավի տոտիկները։ Իդեպ մեզ մոտ Հայաստանում ևս հաճախ են տոտիկները պատրաստում, բայց սովորաբար դրանք մարինացնում են։ Դե իսկ այստեղ Բալիում այն ուղղակի տապակում են ու ստանում անկրկնելի, բայց շատ կծու մի հիանալի ուտեստ։ Շնորհակալ եմ շատ, իսկ տեղի աշխատակցուին որոշեց ինձ իր կողմից պատրաստել նաև հավի ոտիկներ, բայց նորից շատ կծու։ Ես դեռ վարվում եմ իդեպ չիլից։ Շնորհակալ եմ շատ,
Thank you. Ես գնամ այն կողմ, սկսեմ վայելել, վառվել եւ ինձ թվում է ես դեռ այստեղ կվերադառնամ, քանի դեռ գտնվում եմ Բալի կղզում, այնպես որ արագ դեպի սրահ։ Չնայած սոուսը արդեն այնտեղ համ տեսեցի, բայց միևնույնն է հիմա կտեսնեմ ինչ համ ունի ամբողջը միասին։ Ջուր։ Չէ, իրականում 5-ը շատ էր։ Ես կարծում եմ 2 ամենաշատը 3-ը բավական է, այնպես որ ինձ բարեախորժակ փորձեմ ուտել այս ամենը, պատվիրել եմ նորից կծու նման ճաշատեսակ օպերատորների համար, այնպես որ րոպեներ հետո 3-ով միասին ենք վառվելու այստեղ, իսկ հետո էլ վճարեմ ու հեռանամ դեպի հյուրանոց հանգստանալու։ Վառվում եմ, բայց կապ չունի, շատ համեղ էր, կարող եմ վճարել քարտով, այսինքն American Express քարտով, կարող եմ վճարել անել, շատ լավ։ Բայց իրականում շատ համեղ էր, կարող եք տունը ևս պատրաստել, հենց այնպես ինչպես այստեղ պատրաստեցին ու նկարահանեցինք, բայց կծուն մի փոքր ավելի քիչ։ Համեցեք, վճարը ընդունված է։ Thank you։ Միշտ սպասում ենք ձեզ։ Դե, վճարեցի նորից American Express-ով, կուտակեցի միավորներ, շարժվեմ առաջ, ինչպես նշեցի քիչ առաջ, դեպի հյուրանոց։ Thank you։ Համեցեք։ Բալի կղզու բնակիչներից, hello, շատ-շատերը, որպեսզի կարողանան գումար աշխատել, hello, չէ որ այստեղ շատ զբոսաշրջիկներ են գալիս, վերածել են իրենց տները կամ խանութների, կամ հյուրանոցների, կամ ռեստորանների։ Ուստի հենց հիմա այցելում եմ նման մի վայր, այն լինելու է շատ գեղեցիկ, այն եւ տուն է, այսինքն կտեսնեմ ինչպես են տեղի բնակիչները ապրում, ինչպես նաեւ ռեստորան, որտեղ էլ մի համեղ ճաշատեսակ անպայման կհամտեսեմ։ Եթե ինձ ասեն մեկ բառով բնորոշիր Ինդոնեզիան, միանգամից կասեմ բազմազանություն։ Աշխարհի ոչ մի անկյունում եւ ոչ մի այլ կղզու վրա այսպիսի բազմազանություն ուղղակի չես հանդիպի։ Եթե տունն ունի այգի, ապա այստեղ ազատության մեջ թռչունների ու կենդանիների կհանդիպես։ Սա Բալի կղզին է։ Այստեղ ամեն բան նախ եւ առաջ պետք է ներդաշտակ լինի։ Շատ-շատերը օգտվելով այս հնարավորությունից իրենց սեփական տունը դարձնում են հյուրանոց, հյուրատուն կամ ռեստորան։ Ու սրա հիմքում միայն փողաշխատելն ու բիզնեսի մտածողությունը չէ։ Նրանք իսկապես մարդասեր են եւ հաճույք են ստանում յուրաքանչյուր հյուրից։ Սա ասում եմ եւ ես եւ աշխարհի բոլոր ճամփորդները, ովքեր հայտնվել են այստեղ։ Այստեղ կհանդիպես կրոնական թեմատիկայով արձաններ, խորհրդանիշներ, հատուկ ծիսակարգեր անցկացնելու անկյուններ։ Այն ամեն ինչ կա նաև տաճարներում կարող եք տեսնել ամենուր։ Սա էլ Բալի կրոնական առանձնահատկությունն է, որին դեռ անդրադառնալու ենք։ Իդեպ հաճախ երբ գտնվում ես ինչ-որ մեկի հյուրընկալ բակում, կարող է թվալ, թե տաճարում ես։ Բալին այսպես թե այնպես ծակծկված է տաճարներով։ Ու բազմաթիվ տների բակեր իսկապես հենց տաճարի պես էլ զարդարված են։ Տները հիմնականում պատված են փարթամ բուսականությամբ եւ մեզ համար տարօրինակ ու չտեսնված ծառերով ու ծաղիկներով։ Իդեպ վճարումը հանգիստ կարող եմ անել, ինչպես յուրաքանչյուր վայրում այստեղ Ինդոնեզիայում American Express քարտով։
Hello, Ողջույն, բարով եք եկել իմ տուն։ Շնորհակալ եմ Ուրախ շատ։ եմ, որ վստահել եք մեզ ձեր հանգիստը։ Թող օրհնվի ձեր մուտքը մեր տուն։ Շնորհակալ եմ։ Գիտեք, TripAdvisor-ում կարդացել եմ, որ սա հրաշալի վայր է, շատ համեղ է այստեղ ամեն բան եւ կա հնարավորություն տեսնելու ինչպես են տեղի բնակիչները ապրում, այս դեպքում դուք ինչպես եք ապրում։ Կընդունեք ինձ թե ոչ։ Հրաշալի է, որ կարդացել եք մեր տան մասին։ Եկեք մի փոքր ծանոթացնեմ ձեզ մեր միջավայրի հետ։ Ահա այս կողմում այս բացօթյա տաղավարում տեսնում եք, չէ՞, դրված իրերը։ Դրանք երաժշտական գործիքներ են, որոնցով կարող եք կամ լավ երաժշտություն վայելել կամ ցանկության դեպքում կարող եք նվագել ինքներդ։ Ահա, այսինքն կարելի է նույնիսկ երաժշտություն վայելել, բայց ինձ ավելի այս բան հետաքրքիր է ինչպես եք ապրում։ Տուն հնարավոր է ներս մտնել, թե ոչ։ Հա, իհարկե, գնանք միասին տուն։ Ահա, ասենք ներս։ Համեցեք։ Ահա սա մեր տան մուտքն է։ Եթե արդեն տևական ժամանակ ինչ Բալիում եք, պետք է որ իմանաք, մենք շատ կրոնապաշտ ենք։ Ունենք գեղեցիկ ավանդույթներ եւ ծիսակարգեր ու այդ ամենի մասին հիշեցնող բազմաթիվ արձաններ, սիմվոլներ ու զարդանախշեր։ Այդ տեսեք, սա ձեռքի մանրակրկիտ աշխատանքի արդյունք է։ Մեր վարպետները շատ հմուտ են եւ նրբաճաշակ։ Ամեն մի նախշ երկարատև աշխատանքի արդյունք է եւ իսկապես զարդարում է մեր միջավայրը։ Այս տերները մեր տան մուտքն են։ Հիմա մեզ մոտ հանգստի ժամ է։ ու տանը քնած են երեխաներս եւ ամուսինս։ Առհասարակ մենք սիրում ենք տանն ու բակում ունենալ այն ամենը, ինչ կարող ենք գտնել նաեւ տաճարներում, որովհետեւ կրոնական տոները շատ են ու մենք բոլոր այս ծիսակարգերը անցկացնում ենք նաեւ մեր տներում։ Այդ դրա ապացույցն է նաեւ երաժշտական այս գործիքը։ Գրեթե բոլորի տանը կգտնեք։ Կուզես փորձենք նվագել։ Այո, եկեք փորձենք։ Իդեպ այո, ինչպես տեսակ նշեց, որ ներսում երեխաները եւ ամուսինը քնած են, ուստի իհարկե անհարմար կլինի հիմա խնդրել, արթնացնել, որպեսզի ներսը նկարանանենք։ Եկեք շարունակենք այս կողմում։ Ինչ գործիք է սա, ինչպես ենք այն նվագում, ես չգիտեմ։ Ինչպես ենք այն նվագում։ Սա մեր ազգային նվագարաններից է։ Բարդ չէ։ Ուղղակի ահա այս փայտերով հարվածիչ ստեղնաշարին ու կստանաս կախարդական հնչյուններ։ Ինչպես։ Հենց այսպես։ Այո, այո։ Վաու։ Իդեպ շատ նկատել եմ, եթե այստեղ բալի կղզում ուղղակի այսպես հայկես աչքերդ ու այս ձայնը լսես, կարծես ամբողջ նյարդային համակարգը սկսում է հանգստանալ։ Ձեր երաժշտական գործիքները կարծես կախարդական ուժ ունենան, իսկապես։ Տեսեք, հիմա ես կարող եմ փակել աչքերս ուղղակի։ Եվ ամբողջ նյարդային համակարգը կարծես հանգստանում է։ Եվ դրա համար են շատերը գալիս այստեղ Բալի եւ նույնիսկ ամեն օր վաղ առավոտյան զբաղվում յոգայով։ Այո, Բալի կղզին նաեւ յոգայի կենտրոն է շատ զբոսաշրջիկների համար։ Slowding ենք ասում այս գործիքին։ Slowding։ Այո, slowding։ Ահա, շատ լավ։ Գիտեմ, որ խոհանոցային կողմում եմ, պետք է մի համեղ ճաշատեսակ պատրաստենք, քանի որ ի վերջո սա տուն ռեստորան է, սակայն առաջարկում եմ այս բանը նախ սուրճ պատրաստենք միասին, հայկական սուրճ խմենք ու սկսենք որևէ մի համեղ ճաշատեսակ պատրաստել մեր հեռուստադիտողների համար, կանայք գրիկ առնեն եւ միգուցե վաղը ձեր ներկայացրած ճաշատեսակը լինի նաեւ հայկական մի շարք օջախներում։ Համաձայն եք։ Գնանք ներս, գնացինք։ Եվ Ռալ Արմենիայի սուրճը պատրաստ է, համ տեսեք, իդեպ շատ գեղեցիկ տեսարան է այստեղից, իրոք գեղեցիկ է։ Այո, վայելեք տեսարանը։ Անգամ եւ շատ լարված ես կամ բարկացած, մի անգամից նյարդերդ կհանգստանան։ Այդ պատճառով էլ մենք իսկապես շատ ենք հոգտանում մեր բնության եւ պարտեզների մասին։ Ահա։
Շատ լավ։ Ուրեմն վայելենք սուրճը, որից հետո անմիջապես սկսենք պատրաստել ձեր ցանկացած ճաշատեսակը, որը կարծում եք, որ այսօր մենք պետք է որ միասին պատրաստենք, լավ։ Դե ինչ հիմա թվարկեմ բոլոր բաղադրիչները։ Ինչպես նկատեցիք, շատ բան հարկավոր չէ։ Սկզբում պատրաստելու ենք հատուկ խյուս, որով եփելու ենք ձկան փափկամիսը։ Այդ խյուսի համար մեզ հարկավոր է մեծ քանակությամբ սոխ ու սխտոր։ Դե ինչ բալիական ուտեստ առանց չիլի պղպեղի մի քանի տեսակների։ Այս արմատները, որ այստեղ շարված են, խնդրեմ քուրքումայի արմատ եւ կոճապղպեղ, որոնք ահա այսպես գեղեցիկ դասավորել ենք ձեզ համար։ Դրանք շուտով կմշակենք։ Մեզ պետք է նաև հյութեղ լոլիկ, սոյայի սոուս, աղ, տեղական ընկույզ, մի փոքր կտոր սև հաց, շալոտ սոխ, արմավենու տերևները տեսակ։ Եվ իհարկե պղպեղ, չմոռանանք կարևոր բաղադրիչը։ Այո, անպայման պղպեղ ու լավ է, որ ձեզ հետ բերել եք։ Հիմա կփորձենք այն։ Ռոյալ Արմենիայի պղպեղն ենք օգտագործելու։ Շատ լավ, դե սկսենք պատրաստել։ Ինչ ենք անում սկզբից։ Սկզբում կտրատենք սոխն ու սխտորը։ Ահա։ Մի քանի կտորի բաժանենք։ Չիլին չենք կտրատում, այն հենց այսպես էլ օգտագործելու ենք։ Ահա կտրատենք քուրքումայի արմատը։ Հենց այս արմատից են ստանում այն հայտնի փոշին, որ հիմնականում օգտագործվում է խոհանոցներում։ Կասեք, քանի տարի առաջ միտք ծագեց, որպեսզի ձեր տունը վերածեք նաև ռեստորանի, այսինքն տանեկից լինի նաև ձեր աշխատավայրը։ Իրականում ավելի քան 10 տարի առաջ հասկացանք, որ մեր գեղեցիկ բակը պետք է դռները բացի նաև զբոսաշրջիկների առաջ։ Ինչ ենք անում հետո։ Տրորենք, որ ստանանք շատ խիտ զանգված։ Պետք է մանրացնել։ Ավելացնենք սև պղպեղը ևս։ Այո, սա իդեպ Ռոյալ Արմենիայի սև հատիկավոր պղպեղն է, որը հարկավոր է իհարկե աղալ այս պահին հատուկ սարքի միջոցով։ Դուք միայն կասեք, երբ է բավական։ Բավական է։ Ահա այսքանը լավ է։ Ահա։ Նորից կծու։ Գիտեք, վերջին մի քանի ամիսների ընթացքում, այո, որ երկիր գնում եմ, հիմնական կծու ճաշատեսակներ են։ Դե 10 րոպե հետո տեսեք այն արդեն ինչ տեսք ունի։ Այո, անընդմեջ խառնելու արդյունքում ստացանք հենց այն խյուսը, որը մեզ պետք է։ Ահա հիմա սրա մեջ էլ կդնենք միսը ու այո, էլի շարունակելու ենք այն մարացնել, որովհետև ոչ թե ընդհանուր կտորներով ուտեստ ենք պատրաստում, այլ այսպես պյուրեանման մի բան ենք ստանալու։ Նորից մանրացնում ենք, հա։ Այո։ Մի փոքր աղ ավելացնենք։ Ահա։ Վերջ, սկսենք փաթաթել։ Դե ահա այն ինչ պատրաստ է, արդեն տեղափոխում ենք տերևների մեջ։ Ես ձեզ կօգնեմ։ Միայն ինձ ցույց տվեք ինչպես։ Վերցրու մոտավորապես ահա այսքան զանգված։ Զգուշորեն փաթաթիր։ Տեսնում եմ, արդեն լավ էլ գիտես, որ հետո չոփիկներով պետք է ամրացնենք։
Սա նրա համար է, որ խառնուրդը տերևներից դուրս չթափվի։ Հետո ինչ փուլ է անցնելու այս ամենը։ Դե արդեն երբ ամբողջ ֆարշը փաթաթենք տերևներով, հետո ընդհանրապես կմնա բուսայուղի մեջ եփելու ընթացքը։ Այս ուտեստը պատրաստելիս ժամանակատար է միայն տերևների մեջ փաթաթելու գործընթացը։ Մնացածը շատ արագ է ստացվում։ Ահա, շատ լավ։ Դե երևի արդեն չնկարանենք ինչպես ենք այս ամենը տեղադրելու այս տերևների մեջ, որտեվ դա երկար կտևի, կարծում եմ սա արդեն հնարավոր կլինի քիչ հետո համ տեսել, որտեվ այն ի վերջո պատրաստ կլինի։ Լավ, իսկ ինչ ենք անում երկրորդ ճաշատեսակը, ինչպես ենք պատրաստում։ Դե իսկ երկրորդ ուտեստը պատրաստելու ենք էլի նույն հյուսից։ Այսինքն արդեն կտրատած ու տրորած սոխ, սխտոր, պղպեղ, լոլիկ, քուրքումա եւ կոճապղպեղի արմատները եւ ձկան փափկամիսը լավ տրորել ենք։ Ավելացնում ենք մի քիչ սոյայի սոուս, բայց այս անգամ այն ոչ թե փաթաթելու ենք տերևներով, այլ փայտիկների վրա ենք շարելու։ Խառնում ենք։ Ահա, արագ, տեսակ նույն բաղադրիչներից երկու տարբեր ուտեստեր պատրաստեցինք, շատ լավ, սա երևի թե կրակի վրա ենք պատրաստելու։ Այո, հենց կրակի վրա ենք խորովելու։ Դե արդեն սիրելի հեռուստադիտողներ ամեն բան պարզ է, ինձ մնում է միայն մի քանի րոպեից տեղավորվել որևէ մի սեղանի շուրջ եւ սպասել, երբ այս ամենը պատրաստ կլինի ու իհարկե համտեսել։ Նախ իհարկե մենք կվայելենք Արմենիա կիսաչոր շամպայնը, որը վստահ եմ ձեզ շատ դուր կգա։ Այս պահից միշտ վախենում եմ։ Սա ձեզ։ Շնորհակալ եմ։ Սա ինձ, ահա։ Դե շնորհակալ եմ շատ ընդունելության համար, շնորհակալ եմ, որ գտաք ժամանակ եւ տրամադրեցիք մեզ, հեռուստադիտողների անունից եւս շնորհակալություն եմ հայտնում, վստահ եմ այս ամենը սիրելի հեռուստադիտողներ կպատրաստեք տանը, չմոռանաք կիսվել տպավորություններով իմ Instagram-յան եւ Facebook-յան էջին եւ վայելենք Արմենիա կիսաչոր շամպայնը։ Հրաշալի է։ Ամենայն, շատ լավն է։ Լավ, դե սկսենք, իհարկե ուզում եմ փորձել առաջինը սա։ Այո, սկսենք այս մեկից։ Եփվելիս մի քիչ փխրուն է դառնում։ Եվ իհարկե սա։ Սա էլ կծու սոուս։ Այո։ Ահա։ Սամբա ենք ասում։ Այ այսպես արվացնենք։ Դե իհարկե բրինձը եւս պարտադիր է այստեղ, գիտեք, բրինձը այստեղ հաց է, լավաշ է, ամեն ինչ փոխարինում է բրինձը։ Այս բանջարեղենից էլ վերցրու անպայման։ Դրանք մեր տեղական խոտաբույսերն են, որոնք եւս շատ համեղ ու օգտակար են։ Ահա, բանջարեղեն եւս ունենք այս կողմում։ Շատ համեղ է, իսկապես շատ համեղ է եւ շատ կծուչ է իդեպ, կծվությունը հավասարաչափ է, դե մեր հայկական պղպեղը Ռոյալ Արմենիայի եւս անուշ համ է տվել այս ճաշատեսակին,
ամեն բան շատ համեղ է։ Եվս մեկ անգամ անչափ շնորհակալ եմ ձեզ ընդունելության համար։ Մերսի։ Ես եմ շնորհակալ։ Ուրախ եմ, որ ամեն բան հավանեցիք։ Հուսամ էլի կգաք։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, բայց այս պահին միանշանակ ես պետք է վճարեմ։ Մի արեք նման բան։ Ոչ։ Դուք ձեր զբաղվածությունը մի կողմ թողնելով պատրաստեցիք այս ամենը մեզ համար եւ ի վերջո սա բիզնես է ձեզ համար, եթե այսպես յուրաքանչյուրից վճարում չվերցնեք, ինչպես եք աշխատել։ Ես վճարելու եմ, շնորհակալ եմ շատ եւ շատ ուրախացա, որ տեսա հենց մուտքին փակցված էր American Express, ուստի ես հենց այդ քարտով էլ ուզում եմ կատարել վճարումը, իդեպ American Express-ով վճարում եմ յուրաքանչյուր երկրում, յուրաքանչյուր վայրում։ Այո, ընդունում ենք American Express-ով վճարումներ։ Ահա։ Շնորհակալ եմ շատ։ Thank you։ Ընդամենը $17, ինչը շատ մաչելի է, իդեպ յուրաքանչյուրին խորհուրդ եմ տալիս Բալիում գտնվելու դեպքում անպայման համեցեք այս ռեստորան, որովհետև ամեն բան եւ մաչելի է եւ շատ համեղ։ Ես խորհուրդ տվեցի մեր հեռուստադիտողներին, որոնք վստահ եմ այս ծրագրերից հետո շնորհակալ եմ շատ հաճախ են լինելու այստեղ գալ անպայման ձեր ռեստորան։ Ինչ լավ է, շնորհակալ եմ ձեզ։ Ուրախ կլինենք նրանց ընդունել այստեղ։ Thank you։ Դե շարունակենք վայելել երեկոն։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր այսքանը մութը սկսում են կնել, իսկ դա նշանակում է ինձ հարկավոր է վերադառնալ հյուրանոց, հանգստանալ, որպեսզի ուշ հավաքել եւ վաղը եւս այցելել շատ հետաքրքիր վայրեր։ Այնպես որ մենք անպայման կհանդիպենք Armenia TV եթերում, իսկ դուք չմոռանաք գրել Facebook, Instagram եւ YouTube իմ պաշտոնական էջերին։ Առայժմ Հաջորդ ծրագրում ճանապարհս խճճվելու է ու խաչվելու։ Ես միաժամանակ կգտնվեմ եւ Բալի կղզում եւ Վիետնամի մայրաքաղաք Հանոյում։ Սկզբում Բալիի անկրկնելի ուտեստներից մեկն եմ վայելելու ու անպայման պատմելու եմ ձեզ դրա պատրաստման եղանակը։ Իսկ հետո շրջելու եմ Բալիի այն հատվածում, որտեղ չար ու բարի ոգիներով կենթանացած արձաններ են ստեղծվում։ Ու մեկ էլ տեղափոխվելու եմ Հանոյ, որովհետև պետք է բացահայտեմ մեծ ոսկե կրեայի լեգենդը։